Շնորհակալություն ձեր առաջին հարցի հետ կապված ընդհանրապես դատական որոշումները միջազգային կազմակերպությունների կողմից ընդունվող բանաձևերը մենք պետք է դիտարկենք որպես մի գործընթացի մասնիկներ, որոնք միմյանց ամրապնդում են։ Ոչ մեկ որոշում ինչ որ կազմակերպության չկա, որը միայնակ ըստ իս կարող է լուծել մեր խնդիրները, բայց մենք պետք է միաժամանակ տարբեր կազմակերպություններում ճնշում ենք մեծացնենք։ Օրինակ նույն ԵԽՎ-ում մենք այս բանաձևին հասել ենք մի քանի տարվա աշխատանքից հետո, ոչ թե հենց բանաձևի վրա ենք մի քանի տարի աշխատել, այլ սկզբից քննարկումներ ենք նախաձեռնել, հետո եղել է մեկ բանաձև, հետո էլի քննարկումներ ենք նախաձեռնել, կոմիտեներում ենք քննարկումներ նախաձեռնել և հասել ենք բանաձևին։ Այս բանաձևը օրինակ կարող է օգտագործվել դատական գործընթացներում, որը ինչպես գիտեք, որոնք կան, և այսպես շարունակ, այսինքն կարճաժամկետ կդժվարանամ ասել ինչ օգուտ կտա, բայց երկարաժամկետ սա ավելացնում է մեր ճնշման գործիքակազմը և թե ընդհանրապես, թե բուն ԵԽՎ-ի շրջանակներ, օրինակ այս քննարկման ժամանակ բանաձևի արդեն որոշ պատգամավորներ հարց էին հնչեցնում, արդյոք այսքանից հետո Ադրբեջանը կարող է շարունակել լինել Եվրոպայի խորհրդի անդամ և այսպես շարունակ։ Եվ մենք շարունակելու ենք ճնշում մեծացնել։ Կապված Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացի հետ, այո, դուք ճիշտ եք, վերջին պայմանավորվածությունը, որ եղել է հետևյալը, որ զբոսաշրջային սեզոնի սկզբում պետք է ցամաքային սահմանը բացվի երրորդ երկրների քաղաքացիների և դիվանագիտական անձնագիր կրող անձանց համար, մեր կողմը, հայկական կողմը աշխատանքներ է տանում Մարգարայում համապատասխան ենթակառուցվածքները կարգի բերելու համար և շատ շուտով կավարտենք և հույս ունենք, որ թուրքական կողմը նույնպես կպահի պայմանավորվածությունը և այս ամառվա ընթացքում պայմանավորվածությունները կիրագործվեն։ Կներեք, պարոն Ռուբինյան, մի ճշտող հարց էս վերջին պատասխանի հետ կապված, քննարկումներ առհասարակ կան էս պային թուրքական կողմի, թե գործընթացը այսպես դատական կառած վիճակումը։ Ոչ, գործընթացը կանգնած վիճակում չէ, ես ըստ անհրաժեշտության խոսում եմ Թուրքիայի հատուկ ներկայացուցիչի հետ, գործընթացը կանգնած չէ։ Հնարավոր հանդիպման մասին էս պահին։ Այս պահին նման պայմանավորվածություն չկա, եթե լինի, ինչպես միշտ կհայտնենք։ Պարզապես մի փուլում բավականին ակտիվ հանդիպումներ լինում էին հիմա։ Կարծում եմ դա բնական է, որովհետև հիմա մենք ունենք կոնկրետ պայմանավորվածություն երրորդ երկրների քաղաքացիների և դիվանագիտական անձնագիր կրող անձանց համար ցամաքային սահմանը բացելու համար։ Եվ շատ կարևոր է, որ այդ պայմանավորվածությունը կյանքի կոչվի, որովհետև նման գործընթացներում, երբ որ բնականաբար վստահության դեֆիցիտ կա, շատ կարևոր է, որպեսզի պայմանավորվածությունները իրագործվեն, եթե դրանք իրագործվեն, վստահությունը կավելանա, եթե չիրագործվեն, բնականաբար կպակասի։